Հանրապետության հյուսիսարևելյան ուղությամբ տեղակայված նոր մարտական հենակետ տանող ճանապարհն է։ Բարձունքում 3100 մետրի վրա մարտական հերթապահության են կանգնած քարվաճառը մինչև վերջ պաշտպանած տղաները։ Մեզ ուղեկցող Մայոր Խաչատրյանը, որը պատերազմի ամբողջ ընթացքում եղել է մեր ամենակարևոր բնակեցերից մեկի, Հովազ 1 դիրքի պատասխանատուն, վստահեցնում է, դիրքապահները այսօր էլ ամուր կանգնած են սահմաններին։ Անձնակազմը գտնվում է միշտ մարտական վիճակում, մարտական հերթապահությունը իրականացնում է բարձր մակարդակով, անձնակազմի բարոյական վիճակը կայուն է։ Բարձունքին հայկական երագույնն է, հենակետում հանդիպում են հերթափոխի պատրաստվող տղաներին։ Պաշտի հրամանատարն է ցուցումներ տալիս զինվորներին, աչքները չորս անել, սատրանքների չդրվել։ Հայրենիքի այս հատվածի պատասխանատունները վստահեցնում են, հակառակորդը հանգիստ է պահում իրեն, բայց օրը 24 ժամ ոչ մի վարկյան իրենք զգոնությունը չեն թուլացնում։ Պատերազմից հետո մենք ավելի ոգեշնչված ենք ծառայում, որ ավելի շատ բարդություններ տեղի չունենա։ Միշտ զգոն ենք մեր սահմաններին, մենք միշտ անարգ ենք պահում մեր սահմանները։ Սևակը քարվաճառի մարտերին մասնակցած լավագույն զինվորներից է, ասում է, թշնամին բազմաթիվ փորձեր է ձեռնարկել իրեն սահմանագոտին ճեղքելու համար։ Հրետանային խիտ կրակից հետո նաև դիվերսիա է ձեռնարկել Հովազ 1 մարտական հենակետի ուղությամբ, բայց տղաները թշնամուն անակնկալի են բերել հենց մեր խրամատում։ Շատ կարևոր նշանակություն ունեցել, մենք ուղղակի գնով պահել ենք այդ պոստը։ Ես իմ հատկացված խրամատ բջում սկսեցի իմ խնդիրը կատարել եւ ոչնչացրեցի նրանց 3 զինծառայողների։ Մենք պատվում ենք կատարել մեր գործը, այդ ամենի ճարել ենք մեր ծնողների, մեր ընտանիքների համար։ Հակառակորդը եկավ, բաց այդ հարցակում այդ ժամանակ։ Մենք չենք իմացել, մեր նախկին վարչի հրամանատարը, կապիտան Օհանյանը, մեզ կապ տվեց, ասավ գալիս են ձեր դեմն են։ Հայկն էլ Հովազ 3 մարտական հենակետում է եղել, զինակից ընկերներով հակառակորդի մեծաթիվ հրոսակախումբ են ոչնչացրել։ Պատերազմի ընթացքում իրեն լավ դրսևորելու համար մարտական այս նոր հենակետի ավակ է նշանակվել։ Վստահեցնում է, հիմա շատ ավելի մեծ պատասխանատվությամբ են ծառայում։ Հարմարվել ենք մենք այս պոստերին, արդեն շատ նորմալ է, սա պատրաստված են, հիմա սա մարտական են այս պահին, ու եթե պետք լինի, էլի նորից սա բոլորն իրաց խնդիրը կկատարեն։ Ավելի վերև հաջորդ հրամատում նույնպես քարվաճառի տղաներն են։ Պատերազմի ամենածանր օրերին, երբ թշնամին ընդամենը հաշված մետրերի վրա էր, ժպիտով ու իրար ուժ տալով են կռվել։ Բոլորն են պատմում, քարվաճառը կյանքի գնով են պահել, Օմարի համար կյանք չեն խնայել, կռվել են ոչ մի քայլ հետ սկզբունքով։ Մենք էլի բարձր մարտական ոգով կատարում ենք ծառայությունը, կատարում ենք մեր հայրենիքի պարտքը անվերապահորեն։ Զինվորները չեն ընկճվում, ամենակարևորը մեր ազգի հույսը, մեր ժողովրդի հույսը, մեր մենք ենք, մեր դիրքապահները։ Հրամատում հրամանատարին զեկուցում են, նրա բացակայության ընթացքում խնդիրներ չեն եղել։ Այս հենակետը ամբողջովին պատրաստ չէ, դիրքում դեռ ինժեներական աշխատանքներ են։ Մինչև վերջ կահավորված չի մեր մարտական հենակետները, բայց աշխատում ենք այդ ուղությամբ, սարքում ենք խրամուղիներ եւ հպարտ ենք այդքանով, որ ծառանենք հայոց բանակին։ Մարտական հենակետի դիտոր Շարքային Պողոսյան։ Այստեղ մեր դիրքերն անհամեմատ նպաստավոր են հակառակորդի համեմատ, որին վերևից են հսկում, բարձունքից ներքև նրանց դիրքերն են։ Որ մենք ստե կայնած ենք այս դիրքերում, հաստատ ոչ մի վտանգավոր բան չի լինելու, էլի։ Պատերազմի օրերին Ալիկն էլ իր մարտական խնդիրն է փայլուն կատարել, հիմա էլ սահմանին կանգնած վստահեցնում է. Զգոնենք, ձիքենք, ամուրենք, դուք էլ կարաք հանգիստ խղճով քնեք, ձեր ցավը տանեմ, լավ մնացեք հայոց ազգ։ Հայրենիքի ու հայրենի հողի համար 44 օր կռիվ մղած մեր տղաները այսօր էլ անշեղորեն պահում ու պահպանում են իրենց վստահված մարտական դիրքը։ Այս դիրքապահներն են Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության երաշխավորները։ Հայրենիքի պաշտպանությունը նրանց հավատամքն է, եւ բոլորը մեկ մարդու պես դարձյալ պատրաստ են կանխելու ցանկացած վերահաս վտանգ ու հակառակորդին հուշկու ու արժանի հակահարված տալու։ Լաուրա Մամյան, Աշակ Խաչատրյան, Զինուշ։